Բարձրացրեցիք, պարոն Սիմոնյան, այսինքն ես չեմ հասկանում էլի, դե մյուս նիստին հավաքվեք, դուք ձերոնցով հավաքվեք, մեկ էլ մյուսին ասեք մեծարգո, ձեր այդ գերազանցություն, հարց տվեք, մի սպասեք, որ պատասխան տա, դուք այդ հարցին պատասխանեք, պրծեք, վերջացրեք, գնա։ Հիմա մենք եկել ենք ստեղ, հարցեր ենք բարձրացնում, որ պետք է ուշի ուշով կառավարությունը եւ կառավարության ղեկավարն ու անդամները լսեն, գրի առնեն իրանց մոտ, ասեն, բա էս ինչ հարցեր ա, գնանք լա հետամուտ ելնենք, տենանք լա որտեղ էդ ինչ ա կատարվում, ինչ կոռուպցիոն մեխանիզմներ ա կատարում, ինչ սխեմաներ ա կատարում, գործընկերուհիս հարց ա տալիս, բան եք անում, ասում եք, էս ինչ հարցեր եք տալիս, բա ինչ անենք, հարցեր չտանք։ Բա այդ որ մեկը կար այդ կուսակցությունից, շնչակտուր գնացել էր, ասում էր, ես Մասիվի սուվերենությունը փրկեցի։ Պարապ տղերք ունեն իրանք, այդ կուսակցությունը ասում, պարապ տղերք ունենք, ասում ա, դրա առաջ որ լավ պարապել են, սպասում են, այդ ձեռքներս չընկան, ասում ա, լավ պարապ տղերք ունենք։ Մենք փրկեցինք, ասում ա, Նոր Նորքի սուվերենությունը։ Ծեծի են ենթարկում, խոշտանգում, հիմա էլ ասում են կոռուպցիոն, այնտեղ բավականին ռիսկեր կա, ասում եք, բա ես ժամանակ ունեմ այդ կոռուպցիոն ռիսկերը, թաղապետը, բանը, դա պետք իմ տիրույթում ա, բայց որ ձեզ պետք կլինի իրավապահ համակարգին, դատախազին, ոստիկանության պետին, 5 րոպեվա մեջ նենց հավաքեք, բերեք ու հանձնարարականները տաք, դա դե ու չեք գնալու այդ կոռուպցիայի բանի հետևից, ինչի մասն ա խոսքը։ Ուրեմն, քանի որ հետա ժամանակս սպառվում ա, իմ հարցին էլ ժամանակ չեղավ անդրադառնալու, շատ կարճ ուզում եմ հետևյալի մասին ասեմ։ Վերջերս, ուրեմն, հանդիպում էի ունենում մեր սահմանամերձ շրջանների բնակիչների հետ Տավուշի, ականապատման աշխատանքների հետ կապված մտահոգություններ են հայտնել, մասնավորաբար Ազատամուտ համայնքի հարակից շրջանների ականապատման եւ չափագրման աշխատանքների։ Հարցս հետևյալն է. ինչ աշխատանքներ են կատարվում այդտեղ, այդ հատվածում, եւ արդյոք դա կապ ունի սահմանազատման եւ սահմանագծման գործընթացի հետ։ Շնորհակալություն, հարցին կպատասխանի Հայաստանի Հանրապետության վարչապետ։ Համեցեք։ Շնորհակալ եմ, պարոն Դանիելյան, հարցի համար, որ դուք խոսում եք գրի առնելուց, հետաքրքրվելուց, ես կարող եմ ասել, որ գրի էլ ենք առնում զուգահեռ այն պաշտոնյաներին, ում վերաբերվում է, նաև գրում էլ ենք, երբեմն ուշ, երբեմն շուտ պատասխան ստանում ենք։ Եթե ձեր խոսացածը դուք խոսում եք, ասում եք կոռուպցիայի դեմ բա չպայքարեք, բա իհարկե պայքարեք։ Ես էլ ասում եմ, որ եթե ձեզ թվում է, որ կոռուպցիայի դեմ պայքարում որևէ մեկը կա, որ ինձնից շահագրգիռ է, դուք դրանից կամ մեզնից շահագրգիռ է, դուք այդտեղ չարաչար սխալվում եք։ Մենք շատ լավ, շնորհավորում եմ ձեզ այդ առիթով եւ ուրախ եմ դրա համար։ Ինչ վերաբերում է երկրորդ հարցին, ես հիմա այդ Ազատամուտի մոտակայքում ինչ ականազերծում կարող է տեղի ունենալ, ես դժվարանում եմ ասել, ես ուրիշ բան կարող եմ ձեզ ասել, ես այն օրը գնացել էի Ոսկեպարի եկեղեցի եւ ինձ համար զարմանքով արձանագրեցի, որ հենց մուտքի մոտ որոշակի փշալարեր կան եւ նաեւ մեր գործընկերներին ասացի, որ դա կարա սխալ տպավորություն թողի, որ մենք այսքան ասում ենք, որ սահմանազատում էսպես ա եղել։ Հիմա մուտքից 2 մետր են կողմ բան կա, փշալարեր են փռած, եւ պարզեցի, որ խնդիրն այն ա, որ այդ հատվածում որոշակի ականային մտավախություններ կան եւ այնտեղ պաշտպանության նախարարությունը եւ սահմանապահները փշալարով փակել են, որպեսզի եւս մեկ անգամ ականազերծման հետ կապված աշխատանքներ իրականացնեն, որպեսզի եկեղեցին եւ իր շրջապատը, մանավանդ որ մարդկանց այնտեղ էլ ճանապարհը նորոգել ենք, մարդկանց հոսքը ակտիվացել է, ճիշտ է, սենց թեքություն է, բայց մարդ հենց կարող է ինչ-որ մեկը որոշի իջնել ներքևը, ասենք, ժամանակ անցկացնել եւ այլն։ Ինչ վերաբերվում է, ինչ։ Դե հիմա ունեն տեղեկություններ, պարոն։ չէ, մի քանի մետրից փշալար է դրած, փակած է բավականին մեծ տարածք։ Ես նկատի ունեմ, կարող են այսպիսի աշխատանքներ լինեն։ Ինչ վերաբերվում է սահմանազատման հետ կապված աշխատանքներին, դուք գիտեք, որ այս ընթացքում սահմանազատման աշխատանքներ առանց դրանց մասին հայտարարելու տեղի չեն ունեցել եւ տեղի չեն ունենալու եւ չեն կարող տեղի ունենալ, որովհետեւ սահմանազատումը սկսվում է, զուգահեռ տեղեկատվություն է տեղի ունենում եւ այսինքն այդ սպասումը ձևավորել, որ վայ թաքուն կարա սահմանազատման աշխատանք տեղի ունենա, այդքան էլ ճիշտ չի։ Ըստ համատեղ հանձնաժողովի սահմանազատման եւ սահմանագծման գործընթացը, եթե չեմ սխալվում, պիտի տեղի ունենար Հայաստան, Վրաստան, Ադրբեջան այդ սահմանային կետից սկսած։ Իմ հարցը հետեւյալն է. եթե սահմանազատման աշխատանքները սկսվելու է այդ հատվածից, այն մնացած հատվածներում տարվող աշխատանք, որովհետև ձեր պատգամավորներից մեկը ասում է տեղն էլ ասեք, եթե այնքան ակնհայտ է, որ այդ ականազերծման աշխատանքները կատարվում են եւ նաեւ այդ ընթացքում իմիջիայլոց դժբախտ պատահարներ է տեղի ունենում, նենց չի, որ ես տենց մի հատ մեծ գաղտնիք եմ բացահայտում, հերիք է, կարա պատասխանի այդ հարցերին։ Ուրեմն ուզում եմ հասկանամ, այդտեղ ինչի է կատարվում, այդտեղ, եթե այնտեղից պիտի սկսի սահմանազատման եւ սահմանագծման աշխատանքը, իսկ ըստ այդ կանոնակարգի համաձայն, այդ չեմ կարողանում դա իրար հետ Պարոն տեղավորել։ Դանիելյան, ես զարմացած եմ ուղղակի։ Այն ինչ որ դուք ասում եք, սահմանազատման աշխատանքի հետ չի կարող ունենալ որևէ կապ։ Դուք տեղյակ եք, որ մոտակայքում հսկայական այլ բնույթի աշխատանքներ են տեղի ունենում, այդ թվում ինժեներական, որոնք, այսինքն, որտեղ ինչ ականազերծում տեղի ունենում, չափագրում արվում, բա շինարարություն են անում մարդիկ, բա առանց մետրը չափելու են շինարարություն անել։ Դուք տեղյակ չեք այնտեղ ինչա տեղի ունենում։ Կարող ենք կազմակերպել ձեր ամբողջ խմբակցությունը, ամբողջ խմբակցությանը ուղեկցենք եւ գնաք տեսնեք ձեր աչքերով, թե ինչ աշխատանք է կատարվում այնտեղ։ Դե գնացել եք, տեսել եք, բա որ գնացել տեսել եք, էլ ինչ եք հարցնում։ Իմիջիայլոց Կիրանցի պատի մասին էլ որ հարցնում եք, Կիրանցի պատը ճաքել է, Կիրանցի պատը, ոչ մի պատ էլ, նախ շինարարության մեջ պատը կարա ճաքի, բայց այդ ձեր տեսածը, որ ես կանգնած եմ, դա պատը չի ճաքել, դա երկու պատերի միացման տեղ է, երկու առանձին պատերի միացման տեղ է, որը ներկվել է, եւ քանի որ արանքում տարածություն կա, ներկն է ճաքել։ Ձեր սուր աչքին մեռնեմ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Նայեք, պարոն Դանիելյան, պարոն Դանիելյան, մենք որևէ խնդիր չունենք, որ դուք հարց տաք։ Ընդհակառակը, մենք ուրախանում ենք։ Մենք ուզում ենք դուք գաք բոլոր հարց ու պատասխաններին, որը որ միշտ չի տեղի ունենում, բոլոր նիստերին։ Խնդիրը տեղից խոսելն է։ Տեղից, խնդրում եմ, մի խոսեք։ Դուք տեղից դիալոգի եք վերածում, որը որ տրամաբանություն է խախտում, որի հետ կապված ես վրդովում եմ։ Թե չէ, խոսեք, հարցրեք, միշտ եկեք, մենք միայն ուրախ ենք։ Իրանց ասում եմ առանձին, իրանց հետ շփվում եմ, ձեր հետ քիչ եմ շփվում, եզակի հնարավորությունը ասում եմ։ Գեղամ Մանուկյան, համեցեք, խնդրեմ։ Այ, առավոտյան